Հունիսի 39-ին ոստիկանության շտաբի պետ, ոստիկանության գեներալ մայոր Վարդան Եղիազարյանն ընդունեց ԵԱԿ Երևանյան գրասենյակի պատվիրակությունը, որը գլխավորում էր ռազմաքաղաքական ծրագրերի ղեկավար Լիլիան Շալարուն։ Ոստիկանության գծով միջազգային փորձագետ Դեյվիդ Այնսոնը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության մարզերում համայնքային ոստիկանության մոդելի ներդրման վերաբերյալ իր կողմից կատարված ուսումնասիրություններն ու գործունեության բարելավման ուղղված առաջարկությունները։ Դեյվիդ Այնսոնը ներկայացրեց նաև Հանրապետության մարզերում ոստիկանության 384 ծառայողի համար շուրջ 9 շաբաթ տևողությամբ իր կողմից անցկացված 22 սեմինարների արդյունքները։ Կողմերն ընդգծեցին համայնքային ոստիկանության մոդելի ներդրման կարևորությունը, ինչպես նաև այս ոլորտում միջազգային լավագույն փորձի կիրառման անհրաժեշտությունն ու շարունակականությունը։ Դեյվիդ Այնսոնը ներկայացրեց իր մշակած կարիքների գնահատում ձեռնարկը։ Վարդան Եղիազարյանն իր հերթին կարևորեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության և ԵԱԿ Երևանյան գրասենյակի համագործակցությունն ու բարձր գնահատեց Դեյվիդ Այնսոնի աշխատանքը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունիսի 27-ից 30-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության 2 դեպք, որոնք բացահայտվել են։ Արձանագրված մարմնական ազվացք հասցնելու 32 դեպքից բացահայտվել է 25-ը, խարդախության 14 դեպքից 13-ը, խուլիգանության 2 դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 16 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 37, մարմնական ազվացք հասցնելու 7 և կողոպուտի 1 դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 21 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 28-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունիսի 23-ից 29-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքի տեղափոխվել 107 տրանսպորտային միջոց, 40-վարորդ մեքենան վարել է ոչ ստավ վիճակում, 67-ը առանց համապատասխան փաստաթղթերի։ Երթևեկության ընթացքում ճանապարհի ծածկույթն աղտոտելու համար 1 բեռնատար ավտոմեքենայի վարորդի նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Հունվարի 8-ից մինչև հունիսի 26-ն ընկած ժամանակահատվածում ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության և ենթակա ստորաբաժանումների կողմից ձեռնարկված միջոցառումների ու բացատրական աշխատանքների շնորհիվ արձանագրվել է բնակչության մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման և հայտնաբերման 257 դեպք, կամավոր հանձնվել և հայտնաբերվել է 15 ինքնաձիգ, որոնցից 5 ինքնաշեն, 2 գնդացիր, 28 ատրճանակ, այդ թվում 2-ը մակարով տեսակի, 23 ինքնաշեն, մեկական թմբուկավոր, գազային և ազդանշանային ատրճանակ։ Հայտնաբերվել է 166 հրացան, որոնցից 2-ը ինքնաշեն, 53 նռնակ, որից 13 ինքնաշեն, 39 նռնակի պայթուցիչ, 2 նռնականետ, 3 ական, 1 հրանոթի արկ, 6081 տարբեր դրամաչափի փամփուշտներ, 18 ինքնաձիգի պահունակ, ինչպես և զանազան պայթուցիկ նյութեր ու սարքեր, դետոնացիոն քուղ ու դաշույն։